Արա լավ հասկացան, կես խեղ ժողովուրդը ոչի կարա սաղորը սուքի ու ողպի մեջ ապ։ Խիեք ժողովրդի հպարդությունը կոտրում, արա։ Մենք կանգում ենք մեր սարերի պես, տաշ դուշ, տաշ դուշ, տաշ դուշ, տաշ դուշ, Սրիկա ռաբիս համբալան տեր, դու մարդ չես, դու միս ես ծախում միս, հենց քեզ ասեցին դու հպարտ ես սկսվեց, վերջին տարիներին ինչ սուկ, ինչ դժբախտություն, որ եղավ, դու նույն օրը քոնոման վիժվածքների հետ միասին, դուրս եկար փողոց, երգեցիր, պարեցիր ու սալյուտ խպեցիր վիժվածք։ Արա դու չես ժոգում սալյուտ խփելու կայֆը, դա հպարտությունն է, արա հպարտություն։ Այդ էլ ա մուր հանելու ձև, սալյուտ խփելը կեղտոտ ու սոված մանկության պիղծ պորնիկ ընտանիքում ծնվելու արդյունք է։ Քաղցր չկերած, արհամարված, ծեծված ու նվաստացած պատանեկության արդյունք, այն որ շրջապատը միշտ թքել ա վրեդ, այդ չմո, այն որ կանայք երբեք հետդ չեն պարկել, դրա համար ես դու հիմա սալյուտ խփում, խփում ես էլի, խփում ես իբր թե տեսեք, ես կամ, ես տեղ եմ, ես էլ եմ մարդ, թող հայ տղեկը գնան զոհվեն, բայց ես էլ եմ կրակող, չկրակում եմ, խփում եմ, հեսա խփեմ, գմփցնեմ, որ իմ են չիրականացված սերրական ցանկություններս բավարարվեն, պղծարգանդից թքված ճիճուներ եք դուք։ Արա ես ինչերս խոսում մեր տեսակի մասին, այ հողի տղա, մենք հայ ու ազնիվ տեսակ ենք, մենք ստեղծագործ ազգ ենք, մենք շինարար ազգ ենք։ Այդ դու ես ստեղծագործ, դու ես շինարար, մի հատ քո սարքած տներին նայիր, մի հատ քո բակերի ժանգոտած ցանկապատերին նայիր, մի հատ քաղաքիդ ու գյուղիդ կեղտին նայիր, մի հատ խոսելու ձևին նայիր, մի հատ լսածդ երաժշտությանը նայիր։ Այմա ինչի ձայն չես անում, այ վիժվածկակերտ գարշանք, ինչի, դարավոր թշնամին ոչ միայն մեր հողերն է զավթել, այլև ազատ ֆրֆռում է մեր երկրում, մեր մայրաքաղաքում ու թքում է մեզ վրա, ինչի ես գնացել մտալ կնգատ պեշի տակ։ Արա դե զզվցրիկ էլ է, ինչ դարավոր թշնամի, հերիքա էլ է, հիմա մենք պետի խաղաղություն ուզենք, մենք հիմա պետի իրանց հետ առևտ ուրանենք, պետի գնանք գանք, պետի սիրենք իրար, որ լավ ապրենք։ Այ քո նման դեգեներատներ կային նաև անցյալ դարի սկզբներին, նրանք Համիդին էին մերժում, Թալյաթին էին ընտրում, ասում էին Թալյաթ, դու մեր բրկիչն ես, Թալյաթ, դու ազատեցիր մեզ նախկինների ծանր լծից, քո նման մտավորականներ կային, որ կոֆե էին խմում ու պոքեր էին խաղում Թալյաթի հետ, ու այդ բոլորը դու էիր, դու էիր, այ սա, սա, դու ես։